Cirilli Joğlu. Այլ բանի մասին պիտի խոսեի եւ էլի խոսելու եմ, բայց այս օրերին մի տնազուրկ անտուն մարդու տեսանյութ են տարածել, ծաղրելով, նվաստացնելով մարդուն, այդ ամենը այդ մարդուն ներկայացնելով որպես Բագրատ Սրբազան, հարբած, խմած, աստիճանների վրա գիտակցությունը կորցրած։ Վստահ եմ դուք բոլորը տեսել եք։ Այո, այդ մարդը ես եմ։ Առավել, այդ մարդը խորհրդանշում է այսօրվա Հայաստանի Հանրապետությունը։ Ինչպես այդ մարդն, այդ անտուն մարդը շատ պատկառելի եւ հարգելի մատնվել այդպիսի թշվառության, այդպես էլ մեր ողջ ժողովուրդն է մատնված նույն տիպի թշվառության, տնազրկման, բնազրկման այս չարիքի կողմից։ Եվ այս բոլորը մեր փողոցում գտնվելը, հրապարակում գտնվելը վերականգնելն է մեր տունը։ Իմ ժողովրդի դստեր վերքը նրանք բուժում էին արամարանքով եւ ասում. Խաղաղությունը, խաղաղություն, մինչդեռ խաղաղություն չկար։ Պիտի ամաչեն, որ պղծության գործեր կատարեցին, սակայն այդպես էլ ամոթ ու ամաչել չիմացան եւ մտքներում պատկառանք չզգացին։ Այս մարգարեական խոսքերը չափազանց խորքային իմաստով արտահայտում են մեր իրականությունը։ Այնպիսի մի իրականություն, որը խաթարել է մեր ներքին անձնական եւ հավաքական խաղաղությունը, վերածվելով անպատվության, քաոսի, ատելության, թշնամության, անապագա անորոշության եւ բնականաբար դրանից բխած անսահմանափակ վախերի։ Այն խաթարել է նաև եւ հատկապես մեր արտաքին խաղաղությունը, պայմանավորված անվտանգային խնդիրներով, հատկապես հակառակորդ երկրի ռետորաբանությամբ եւ գործողություններով, անընդհատ ստորացնելով եւ նվաստացնելով արտաքին աշխարհի բոլոր կողմերի եւ խաղացողների հետ տարերային, իրադարձային, ոչ թափանցիկ, անվստահելի, անկայուն եւ մուրացիկ եւ մշտապես անհասկանալի հարաբերություններով, որոնք ցավոք հանգեցրել են ինքնիշխանության եւ պետականության, ինչպես նաեւ իրավահավասարության կորստին։ Անընդհատ մեր պետության եւ ժողովրդի գլխին պահելով պատերազմի սպառնալիքի վտանգը։ Սիրելի ժողովուրդ, կեղծ են բոլոր թեզերը, որ այսօր պատերազմ գոյություն չունի եւ մենք ենք իբրև թե նպաստելու դրա վերսկսմանը։ Սա ամենամեծ կեղծիքն է, քանի որ պատերազմ բերած իշխանությունը չի կարող պատերազմ ավարտել, լավագույն դեպքում այն մեզ տանելու է ամբողջական ինքնահանձնման, մեր հայրենիքի, պետության եւ ինքնության եւ արժանապատվության կորստով։
պատերազմը չի ավարտվել։ Այն շարունակվում է այս հանցավոր սահմանազատման և սահմանագծման տեսքով, որտեղ ոչ սահմանազատում և ոչ էլ սահմանագծում գոյություն չունի, այլ հարկադրանքի, պարզապես հողերի հանձման ներքո, այն շարունակվում է հոգևոր, բարոյական, արժեքային և քաղաքակրթական իմաստով, ստի և կեղծիքի տեսքով, թշնամության և ատելության քարոզով, սոցիալական անարդարության և իշխանության հանցավոր անգործության տեսքով, որում գերակա շահը իշխանության աթոր պահելն է իգին պետականության ձախողման, կորստի և ինքնության ոչնչացման։ Բազմիցս արտահայտել եմ և հիմա էլ ցանկանում եմ կրկնել։ Այս պայքարը և շարժումը ավելին է, սիրելի ժողովուրդ, քան սոսկ իշխանապոխությունը, այն արժեքների քաղաքակրթական վերափոխման մասին է, ճշմարտության, արդարության, հաղթանակների, վերջապես հաշտության և դրա վրա կառուցված օրակարգի։ Միայն խելագարը կարող է ձգտել պատերազմի, բայց նաև միայն խելագարը կարող է ձգտել մուրացիկ խաղաղության, որն ինքնին պատերազմի ամենամեծ սպառնալիքն է իր ժողովրդին անպատվության ստորացման և նվաստացման գնով։